բարի լույս չեմ ասում, չեմ կարող ասել, որ լույսը բարի է։ Երեկվա բուռն քննարկումներից հետո ինչ որ մի տականք, որը որ գրզո կոչեցյալ է, մինչև որ դուք ձեր սուրճը վայելեք առավոտվա, դուք ինձ կվայելեք մի քանի րոպե։ Ուրեմն ես խոսալու եմ ըստ ձեր լեզվով։ Գիտեմ, որ շատ բազմաթիվ մարդիկ կան ու երեկ շատերն են ինձ գրել, որ մի բան անենք այսօր, արձագանքենք եւ այլ եւ այլ։ Եւ իմ արձագանքին էլ են սպասել, որ ես պետք է երեկ արտահայտվեի։ Ոչ, ես արտահայտվել եմ իմ գրառմամբ, բայց հիմա ես շատ սթափ ու շատ հանգիստ, որտեւ ես սպասել եմ, որ հենց առավոտը լինի, խոսեմ հենց իրանց լեզվով։ Նմանատիպ տականքները, փողոցայինները, որոնք որ ընկել են այդ խոսափողը, որ բերում են, դնում են բերաններիդ, դուք արդեն չգիտեք, երևակայությունների մեջ եք ընկնում։ Չգիտեք ինչ խոսաք, ոնց խոսաք, ինչ ասեք։ Հիմա գրզո ես, ալեն ես, թե ինչ երևույթ ես, ես թքած ունեմ ձեր բոլորի վրա։ Այ եթե դուք մի հատ սքուր նշանակեիք, գուցե եւ կիմանայիք Արցախում մի օրվա մեջ ինչքան զոհ է եղել։ Եթե մի փոքր հետամուտ լինեիք, այ փալասներ, փողոցայիններ, ուրիշ խոսք չկա, դուք պարոն չեք, դուք փողոցային եք բոլորդ։ Այ եթե դուք մի փոքր էլ հետամուտ լինեիք, հաստատ ձեր մեդիաներով, հաստատ ՀՀ-ի հանրապետության հեռուստաընկերություններով, հաստատ կիմանայիք այդ տղաները ինչեր են արել մեկ օրվա մեջ։ Եվ ոչ թե, եթե դուք չեք կարող տարբերեք 210-ը 10-ից, նախ 210 չէ, 225 է, երկրորդն էլ 200 հոգի ձեր համար ոչ մի բան է, այդ պլյուս մինուս 50 է դառել, կամ մնայիք կռվեիք մինչև վերջ։ Ու եթե մի քիչ ավել հետամուտ լինեիք, դուք կիմանայիք, որ Արցախի վերջի մարտական գործողությունների ժամանակ առանց որևէ մի օգնության, առանց որևէ մի օգնության, անգամներ ավել մեր տղաները ճնշել են հակառակորդին։ Դուք այդքանը չեք կարա իմանաք, որտեւ դա ձեզ պետք չի, որտեւ դուք այդ մարդիկ չեք։ Վերջի մարտական գործողություններից ելնելով բոլորդ, բոլորդ կարծում եք, թե այդ տղաները, այդ երեխեքը, այդ ամուսինները ոչ եղել են, ոչ էլ, ընդհանրապես իրանք գոյության մեջ չեն եղել։ Հիմա խոսքս հղեմ անձամբ այդ տականքին։ Այդ որ կանգնում ասում եք 265 հələ ինձ նշում են ստեղ, կներեք։ Այդ որ կանգնում ասում է, սուտ ես ասում, մատնել ցցում ա լրագրողին։ Ոչ մի բան Արցախում չի եղել, մի 10 հոգի է զոհվել։ Բերեք իմ որդուն ինձ տվեք։ Սպասում եմ։ Կարաք։ Եթե դուք չգիտեք ձեր հայորդիները ինչ են արել, ես ցավում եմ։ Ես ասել եմ, ես ասելու եմ, ես ապրեցրել եմ եւ ապրեցնելու եմ ամեն Աստծու օր ձեր աչքն էլ հանելով, բոլորիդ աչքը հանելով, մատս էլ ես կոխելով ձեր աչքի մեջ խառնելով, բոլորիդ։ Ես ասելու եմ, որ այն ինչ որ արել է իմ Տիգրանս, դուք ոչ մեկը չարժեք իրա ոտի տակի կեղտին։ Հասկացանք իրար։ Այդ որ ասում եք, այո, 20 թվին, այո, եւ այլ, այո, ճիշտ եք ասում, 16, 20, հայրենիքի պաշտպանություն ա եղել, բայց 23 թվականին այ փնթի փարախներ, եթե դուք չեք հասկացել, 21 տարեկան իմ որդին հասկացել է ու գիտի, որ ինքը բացի հայրենիքի պաշտպանությունից, նաև 120 հազար կյանքի համար պատասխանատու է եղել։ Այդքանը ձեզ ոչ մի բան չի ասում, երբ որ 120 հազար շունչ եղել են ցեղասպանության առաջ։ Չէ, իհարկե ոչ։ Ըստ ձեր լեզվով նաև ասեմ, վերընկեք տեղներդ, հանգիստ թողեք այդ երեխեքի ոսկորները։ Հերիք ա դուք անընդմեջ, անընդհատ, անընդհատ ու անընդմեջ դուք թիրախ եք կամ էլ թե չէ անընդհատ դուք ծնողներին ցավացնեք։ Երեկ բազմաթիվ ծնողներ վատացել են։ Ինչի համար։ Դուք գիտեք, որ մենք ծնող ունենք, որ իր երկու որդիներն են Եռաբլուրում հանգրվանում։ Չէ, դուք տեղյակ եք դրա մասին։ Թե ձեր համար դա ոչ մի բան է։ Հա էլի պլյուս մինուս 50 է, ինչ ա եղել որ։ Դե իհարկե, ինչ ա եղել։ Ոչ մի բան։ Ընդամենը մի օր մարտական գործողություն ա եղել, подумаешь։ Հեչ, ոչ մի բան։ Դե ցանկանում եմ դուք էլ ընկնեք մեր օրը։ Դուք բոլորդ, դուք հələ շատ վատ օրեր եք տանելու։ Ու հերիք ա պառակտեք, հերիք ա այս ժողովրդի մեջ մտցնեք այդ ատելությունը։ Ասել եմ ու ասելու եմ։ Եթե մտածում եք, որ դուք այդքան լավ տղա եք, դուք չարաշար շփոթվում եք, դուք տղա չեք, դուք տղամարդ էլ չեք, դուք փալասներ եք բոլորդ։ Մեկը գժանոցից փախած ա, սաղ աշխարհով մեկ խայտառակ արած, մեկը իրան եսի ինչի տեղ ա դրել, դե դու вообще էլի գրզո կոչեցյալ։ Կանգնել ես հաթաթա ես բոլորին տալի, սաղին առել ես, սաղ Երևանի կեսի շինությունը քոնն ա, ընկել ես եսիմ ում հետևից։ Ինչ ուզում ես արա, ուզում ես գլխիդ վրա ստոյկա տուր, ման արի, երեխեքին չկպնել, ոչ մի երեխու չկպնել ընդհանրապես։ Եվ հերիք ա բոլ ա ձեզ բոլորիդ։ Թքած ունեմ ես սաղիդ վրա, ոչ էլ վախենում եմ ձեզանից։ Դուք ով եք որ։ Դուք ով եք։ Դե փորձեք հələ մի անգամ էլ ասեք։ Ինչ ա, ուզում եք, որ ծնողները գան կառավարության առաջ ակցիա անեն, եսի մի չանեն, то չի լինելու տենց բան, որտեվ ձեր նմաններին արդեն շան տեղ էլ պիտի չդնեն։ Այդքան մի բան։ Դե գնացեք ու վայելեք ձեր առավոտվա սուրճը։ Երբ որ ես ասել եմ, որ դուք բոլորդ պոռնիկներ եք, այնտեղ հավաքված, նստած այդ խունտայով, այն որ նկարներ են հրապարակում, որ ձեր հենց ձեր ՔՊ-ական դեպուտատները նստած ոտերը տնգած ջահել կին ա, եւ այնտեղ գրած ա ինչ ինքը աշխատավարձ ա ստանում, եւ զինվորները ինչքան են ստանում, այ դրա մասին մտածեք։ Եւ ամենաշատը ես այս պարագայում մեղադրում եմ ՊԲ-ի նախկին հրամանատարին, որ մի անգամ չի ելնում, սրանց լեզուները չի սսկում, չի ասում, թե իրա բանակը ինչ ա արել։ Եվ ավելին էլ ասեմ, եթե դուք էդ եք, այդ քակերած շան նման, որ պիտի ներողություն խնդրեք, խոնարհվում եմ, 210 չեն, 210 են, եթե ձեր համար այդ 210-ը հեչ ա, մի խոնարհվի, ես եմ ծնողը, իմ դեմը պիտի խոնարհվես, ես դրա կարիքը չունեմ։ Դու այդքան չկաս, որ գաս իմ մոտ խոնարհվես, իրոք դու չկաս այդքան։ Գնացեք ու վայելեք, ոչխարներ։ Հաջողություն։